Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Հաղորդումը սկսենք անկախության տոնի արթիվ Արցախի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի շնորհավորական ուղերձով։ Սիրելի հայրենակիցներ, Արցախի Հանրապետության ոստիկանության կոլեգիայի եւ անձամբ իմ անունից ջերմագին շնորհավորանքներ եմ հղում Արցախի Հանրապետության հռչակման 28-րդ տարեդարձի արթիվ։ Մեր անկախության կայացման պատմությունը համազգային հպարտություն է, մեծ նպատակի հաջող սկզբի նախադրյալ։ Իսկ Արցախի Հանրապետությունը իրականություն, որն անկախ բոլոր խոչընդոտների շարունակում է վստակ քայլերով ընթանալ քաղաքակիրթ աշխարհին համընթաց։ Մեր ժողովուրդը բազում զրկանքների գնով է նվաճել հայրենի հողում ազատ ու անկախ ապրելու իրավունքը։ Հազարավոր հայրենիներ նահատակվել ու այդպես էլ չեն տեսել ազատ ու անկախ Արցախը։ Նրանց սխրանքները այսօր էլ ոգեշնչում և պարտավորեցնում են բոլորիս պահպանել արյամբ սրբագրված մեր հայրենիքը, զարգացնել տնտեսությունը և Արցախի Հանրապետությունը դարձնել երկրային դրախտի նախատիպ։ Մենք ընտրել ենք ժողովրդավարական և իրավական պետության տեսակը, որտեղ բարձրագույն արժեքը մարդն է, նրա իրավունքների և ազատությունների անկախտելիությունը։ Արցախի Հանրապետության ոստիկանությունը իրապա մյուս կառույցների հետ մեկտեղ այդ իրավունքների և ազատությունների ապահովման երաշխավորն է, ու մենք պարտավոր ենք մեր ուժերը գերլարել հասարակական անվտանգության ապահովման նշաձողն էլ ավելի բարձրացնելու և Արցախ աշխարհում լիարժեք անվտանգության մտոլոր ձևավորելու համար։ Եվս մեկ անգամ շնորհավորելով բոլորիս անկախության տոնը, Արցախ աշխարհին մաղթում եմ խաղաղ զարգացում, իսկ մեզ անկոտրում կամք մեր բոլոր բարի նկարտումներում։ Սույն թվականի օգոստոսի 27-ին Արցախի Հանրապետության ոստիկանությունում անցկացվեց սեմինար «Պարապմունք. Ընտրությունների ժամանակ ոստիկանության գործողությունները» թեմայով։ Մասնակցում էին Հայաստանի Հանրապետության ոստիկանության շտաբի հասարակական կարգի ապահովման, անձնագրային և վիզաների վարչությունների ներկայացուցիչները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում գործնեություն ծավալող իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յուաննիսյանը։ Հյուրերին ներկայացրեց Արցախի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Աշոտ Հակոբյանը։ Սեմինար «Պարապմունքի» անցկացման նպատակը Արցախի Հանրապետությունում նախանշված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ընթացքում ոստիկանության գործունեության հետ կապված կազմակերպչական և իրավական հարցերի քննարկումներ, որն անցավ ակտիվ և կառուցողական մթնոլորտում։ Մանրակրկիտ քննարկվեցին ինչպես օրենսդրության դրույթները, այնպես էլ գործնական իրավիճակում ծագող հարաբերությունները։ Հյուրերը կարևորեցին Արցախի Հանրապետության ոստիկանության պետի կողմից հաստատված ընտրությունների ժամանակ ոստիկանության գործողությունների վերաբերյալ կազմված ուղեցույցի առկայությունը, որով հստակ կանոնակարգված են ոստիկանության ծառայողի գործունեության հետ կապված բոլոր հանգամանքները։ Սույն թվականի օգոստոսի 28-ին Արցախի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Աշոտ Հակոբյանը օպերատիվ խորհրդակցություն անցկացրեց ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության անձնակազմի հետ, որի օրակարգը նվիրված էր Արցախի Հանրապետությունում նախանշված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նախապատրաստական աշխատանքների կազմակերպմանը։ Քննարկվեցին այդ աշխատանքների առավելագույն արդյունավետության ապահովման տեսլականները։ Ոստիկանության պետի տեղակալը հստակ հանրարարականներ տվեց և մատնանշեց դրանց կատարման ուղղությունները։ Յուրաքանչյուր տոնական օրվանախորիակին և միջոցառումների ընթացքում առավել հրատապություն է ստանում ինչպես հասարակական կարգի, այնպես էլ անվտանգ երթևեկության ապահովման ուղղությամբ իրականացվող աշխատանքները։ Ուշադրություն, հարգելի համերգրացիներ, գիտության և դպրության տոնի արթիվ Արցախի Հանրապետության ոստիկանության պետի և ոստիկանության ողջ անձնակազմի անունից ջերմագին շնորհավորանքներ հղելով աշակերտներին, ուսանողներին, մանկավարժներին և ծնողներին հիշեցնում ենք, որ սեպտեմբերի 1-ից Հանրապետությունում կազմակերպվելու է «Ուշադրություն երեխաներեն» կարգախոսով անվտանգ երթևեկության 10-օրյակ, որի ընթացքում ճանապարհային ոստիկանության վերակարգերը կմոտեցվեն դպրոցներին և դպրոցամերձ խաչմերուկներին։ Ճանապարհային ոստիկանության ծառայողները կայցելեն դպրոցներ և երթևեկության կանոնների վերաբերյալ համապատասխան պրոֆիլակտիկ դասախոսություններով հանդես կգան աշակերտների շրջանում։ Տոնական միջոցառումների ընթացքում պատշաճ հասարակական կարգի ապահովման նպատակով ոստիկանության պետի հրամանով ոստիկանության ողջ անձնակազմը կանցնի ուժեղացված ծառայության։ Կոչ ենք անում ցուցաբերել ողջախոհություն և ըմբռնումով մոտենալ ոստիկանության ծառայողների օրինական պահանջներին։
Արցախի հանրապետության ոստիկանության պետի կողմից նախապես հաստատված աշխատանքային պլանի համաձայն սեպտեմբերի 1-ի կապակցությամբ ճանապարհային ոստիկանության ողջ անձնակազմը կանցնի ուժեղացված ծառայության, մասնավորապես վերահսկողության տակ կպահվի դպրոցամերձ հատվածները, որի ընթացքում ճանապարհային ոստիկանության անձնակազմի կողմից առավել ուշադրություն կդարձվի մանկահասակների դպրոցականների անվտանգ երթևեկության կազմակերպմանը, հատկապես հետիոտնային անցումներով անցման պարագայում։ Հետևապես հորդորում ենք բոլոր վարորդներին դպրոցամերձ հատվածներում նշված ուսումնական փուլի ընթացքում պահպանել խստագույնս ճանապարհային երթևեկության կանոնները, հաշվի առնելով մեր երեխաների անվտանգության նախապայմանը առաջնահերթերից մեկը։ Խնդրում ենք հատկապես ծնողների, երեխաների ներկայությամբ թույլ չտալ ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ, քանզի երեխայի կողմից առաջնահերթ ընկալում է ծնողի վարկագիծը։ Ճանապարհային ոստիկանության ծառայողների կողմից կարգազանցների նկատմամբ կկիրառվեն օրենքով սահմանված խստագույն հարկադրանքի միջոցներ։ Իսկ այժմ համառոտ ներկայացնենք շաբաթվա օպերատիվ ամփոփագիրը։ Ըստ Արցախի Հանրապետության ոստիկանության օպերատիվ ամփոփագրերի, սույն թվականի օգոստոսի 21-ից 28 նկատ ժամանակահատվածում մարմնական վնասվածքի առաջացման հանրապետության տարածքում արձանագրվել է 8 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 13 քաղաքացի ստացել են մարմնական վնասվածքներ։ Սույն թվականի օգոստոսի 23-ին ժամը 20:35-ի սահմաններում 1981 թվականին ծնված մայրաքաղաքի բնակիչը վարելով Hyundai Sonata մակնիշի ավտոմեքենան երթևեկության ընթացքում բախվել է Ասկերանի շրջանի 1971 թվականին ծնված բնակչի կողմից վարվող GAZ-53 մակնիշի ավտոմեքենայի հետևի մասին, ինչի հետևանքով մայրաքաղաքի բնակիչը և նրա ուղևոր 2001 թվականին ծնված մայրաքաղաքի բնակչուհին ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Հանրապետական բժշկական կենտրոն։ Ճանապարհատրանսպորտային պատահարի հետևանքով լրիվությամբ այրվել է Hyundai Sonata մակնիշի ավտոմեքենան։ Պատահարի պատճառները բարձելու ուղղությամբ իրականացվում են համապատասխան աշխատանքներ։ Սույն թվականի օգոստոսի 24-ին ժամը 12:50-ի սահմաններում 1966 թվականին ծնված Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի բնակչուհին վարելով Nissan Tida մակնիշի ավտոմեքենան Գետավան Չարեկթար ավտոճանապարհի 3-րդ կիլոմետրին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից դեպի ձախ և բախվել բլրին, ինչի հետևանքով վարորդը ստացած մարմնական վնասվածքներով դիմել է Գետավանի տեղամասային հիվանդանոց։ Նախնական տվյալներով վթարի պատճառ է հանդիսացել վարորդի անզգուշությունը։ Սույն թվականի օգոստոսի 25-ին ժամը 20:30-ի սահմաններում Ստեփանակերտ քաղաքի Նաբերեժնայա փողոցի 3-րդ նրբանցքի թիվ 17 հասցեի դիմացի ճանապարհահատվածում իրար են բախվել 1980 թվականին ծնված Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի բնակչուհու վարած Mercedes-Benz մակնիշի և 1996 թվականին ծնված Ստեփանակերտ քաղաքի բնակչի վարած ՎԱԶ 2172 մակնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով վերջինիս ուղևոր 1994 թվականին ծնված Ստեփանակերտ քաղաքի բնակիչը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Հանրապետական բժշկական կենտրոն։ Նախնական տվյալներով վթարի պատճառ է հանդիսացել ՎԱԶ 2172 մակնիշի ավտոմեքենայի վարորդի անզգուշությունը։ Սույն թվականի օգոստոսի 25-ին ժամը 15:40-ի սահմաններում Դրմբոն Ստեփանակերտ ավտոճանապարհի 24-րդ կիլոմետրին իրար են բախվել 1974 թվականին ծնված Ստեփանակերտ քաղաքի բնակչի վարած Lexus RX330 մակնիշի և 1992 թվականին ծնված մայրաքաղաքի բնակչի վարած ՎԱԶ 2107 մակնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով վերջինը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Հանրապետական բժշկական կենտրոն։ Ճանապարհատրանսպորտային պատահարի պատճառը պարզելու ուղղությամբ իրականացվում են համապատասխան աշխատանքներ։ Սույն թվականի օգոստոսի 26-ին ժամը 1:30-ի սահմաններում 1975 թվականին ծնված Ստեփանակերտ քաղաքի բնակիչը վարելով ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենան Ստեփանակերտ քաղաքի Նաբերեժնայա փողոցի 3-րդ նրբանցքի թիվ 17 հասցեի դիմացի ճանապարհահատվածում բախվել է ճանապարհի ձախ մասում առկա հողակույտին, որից հետո կորցնելով ավտոմեքենայի կառավարումը հարվածել առջևից երթևեկող 1993 թվականին ծնված մայրաքաղաքի բնակչի վարած Opel Vectra մակնիշի ավտոմեքենային, ինչի արդյունքում վերջինս և նրա ուղևոր 1994 թվականին ծնված մայրաքաղաքի բնակիչը ստացած մարմնական վնասվածքներով դիմել են Հանրապետական բժշկական կենտրոն։ Ճանապարհատրանսպորտային պատահարի պատճառը պարզելու ուղղությամբ իրականացվում են համապատասխան աշխատանքներ։
Սույն թվականի օգոստոսի 26-ին ժամը 10:40-ի սահմաններում Արցախի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնի դիմացի ճանապարհահատվածում իրարամբախվել 1977 թվականին ծնված Ստեփանակերտ քաղաքի բնակչի վարած ԿամԱԶ 5511 մակնիշի եւ 1980 թվականին ծնված մայրաքաղաքի բնակչի վարած Mercedes Viano մակնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով վերջինիս ուղևորներ 1984 թվականին եւ 2001 թվականին ծնված մայրաքաղաքի բնակիչները, ինչպես նաև 1984 թվականին ծնված Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի բնակչուհին ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Հանրապետական բժշկական կենտրոն։ Նախնական տվյալներով վթարի պատճառ է հանդիսացել ԿամԱԶ 5511 մակնիշի ավտոմեքենայի վարորդի կողմից Mercedes Viano մակնիշի ավտոմեքենային չզիջելը և գլխավոր ճանապարհի երթևեկելի մաս դուրս գալը։ Սույն թվականի օգոստոսի 27-ին ժամը 23:40-ի սահմաններում 1994 թվականին ծնված Ստեփանակերտ քաղաքի բնակիչը վարելով Opel Astra մակնիշի ավտոմեքենան մայրաքաղաքի ազատամարտիկների եւ Մամիկոնյան փողոցների խաչմերուկում բախվել է աջ մայթին եւ ստացած մարմնական վնասվածքներով դիմել Հանրապետական բժշկական կենտրոն։ Ճանապարհատրանսպորտային պատահարի պատճառը պարզելու ուղղությամբ իրականացվում են համապատասխան աշխատանքներ։ Սույն թվականի օգոստոսի 27-ին ժամը 19-ի սահմաններում Քաշաթաղի շրջանի Կովսական Կապան ավտոճանապարհի 15-րդ կիլոմետրին իրարեն բախվել 1989 թվականին ծնված Հայաստանի Հանրապետության Գորիս քաղաքի բնակչի վարած ՈՒԱԶ եւ 1964 թվականին ծնված Քաշաթաղի շրջանի բնակչի վարած ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով ՎԱԶ 2106-ի ուղևորներ 2013 թվականին եւ 1984 թվականին ծնված Քաշաթաղի շրջանի Միջնավան քաղաքի բնակիչները ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Կապանի բժշկական կենտրոն։ Ճանապարհատրանսպորտային պատահարի պատճառը պարզելու ուղղությամբ իրականացվում են համապատասխան աշխատանքներ։ Նույն ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության 5, մարմնական վնասվածք հասցնելու 4, ինքնասպանության փորձի, գողության, խարդախության մեկական հանցագործության դեպք։ Իրականացված օպերատիվ հետախուզական և քնչական աշխատանքների արդյունքում բոլոր դեպքերով, ինչպես նաև նախկինում կատարված ապօրինի ծառահատման 1 հանցադեպով հանցագործություններ կատարած անձինք հայտնաբերվել են։ Նույն ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահ մասերում արձանագրվել է 181 ահազանգ, որոնցից 155-ը բուժհաստատություններից ստացված կենցաղում ազգուշությամբ առաջացած վնասվածքների, 22-ը միայն նյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարի, 3-ը հեռախոսի կորստի, իսկ 1-ը հրդեհի վերաբերյալ դեպքերի։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր են մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 500 վարորդ, որոնցից 247-ը սահմանված արագությունը գերազանցելու, 18-ը առանց վարորդական իրավունքի, 14-ը անսթափ վիճակում, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Այսօրվա հաղորդումն ավարտվեց։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։